Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Ցուցադրման հովանավոր Ալյուր Նալբանդյան։ Քո հոգատարությունը, քո նվիրվածությունը, քո մեծ սերը, քո ընտրությունը, Ալյուր Նալբանդյան, նրանց համար, ովքեր թանկ են քեզ համար։ Բարև ձեզ, սարգելի հեռուստադիտող, եթերում առողջություն և գեղեցկություն հաղորդաշարն է։ Այսօր մենք զրուցելու ենք մաշկային տարատեսակ ակնեների, թարախաբրշտերի, ստաֆիլակոկային պիոդերմիտների մասին, իհարկե, որոնց հիմքում հիմնականում հենց ընկած են ճարպագեղձերի, քրտնագեղձերի խաթարումները, սրանց աշխատանքը, և իհարկե կան նաև այլ խնդիրներ ևս, որոնց մասին տաղավար եմ հրավիրել զրուցելու ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանին։ Բարև ձեզ, Արմինե։ Բավականին լայն տարածված խնդիր է ոչ միայն դեռահասների շրջանում, այլև 60 կանանց շրջանում նույնպես, տղամարդկանց իհարկե չառանձնացնենք, ինչն է ամենահիմնական պատճառը։ Տեսեք, տհաճ արտաքին տեսքը դա կարող է լինել և թարախային բշտերի ձևով, և խորացված ծակոտիների, ակնեի, կորյակների, և իհարկե քորի, արդեն ամբողջ մարմնի, սովորաբար ամենաշատը արտանետումները այդպիսի մաշկային լինում են մեր ամենաքրտնագեղձերի և լիմֆատիկ համակարգի հատվածում, կրծքային, թիկունքի, հատկապես միջին դեռահասային տարիքում դա շատ տարածված է, որովհետև լիմֆան է կեղտոտվում այդ արգասիքներով, քիչ հետո կպատմեմ դրանք որոնք են, որովհետև միայն տեղային խնդիր չի մաշկի պրոբլեմը, դա անպայման կապված է մի շարք խնդիրների հետ, սկսված աղիքային, նյութափոխանակություն, լյարդ, մաշկի արյան շրջանառություն, վիտամինային դիֆիցիտներ, սրանք հորմոնալ շեղումներ, սրանք բոլորը իրենց հերթին կարող են բերել էկզեմայի, դերմատիտների, բորբոքումների, և իհարկե ամենաշատը իհարկե տհաճը, երբ դեմքի վրա է այդ ցանավորումը գրեթե միշտ պահպանվում ամենատեսանելի, կարող են լինել և կարմրած, կապույտ, թարախային, և տարիներով փորձում են բուժել քսուկներով տեղային, և չի մաքրվում։ Այսօր, քանի որ գիտեք, մենք որպես ֆիզիոլոգիական մեխանիզմներ հետազոտում ենք, ինչ է կատարվում մեր օրգանիզմում ներսից, քանի որ տոքսիկացիան, այդ մասին մենք շատ ենք խոսել, ամենամեծ պատճառն է հանդիսանում, նույն ստաֆիլակոկեր, սնկեր, տարբեր միաբջիջներ մեր մաշկի վրա մշտապես ապրում են, օդի հետ շփվում ենք, հատկապես սխալ կոսմետիկ միջոցների օգտագործում այսօր ևս բերում է նույնպես այո։ Անգրագետ իհարկե խնամքը կարող է ավելի խորացնել պրոբլեմը։ Եվ իհարկե ավելացնենք նաև ոչ գրագետ կոսմետոլոգները, որոնք կարող են ավելի խորացնել խնդիրը։ Իհարկե մեխանիկական սեղմումները տնային, ինքնուրույն ինքնաբուժությունները սեղմի։ Այստեղ գործունի անելու նախ կոսմետոլոգը, թե պետք է նախ սկսել օրգանիզմը ներսից մաքրել, այնուհետև դիմել կոսմետոլոգին։ Մենք իրականացնում ենք երկու հետաքրքիր հետազոտություն միաժամանակ այսօր, հնարավորություն ունենք և տեսնելու ներքին պրոբլեմները, դա իրիդոսկրին մեր հետազոտությամբ, հետազոտում ենք պարազիտների առկայությունը, դրանք ճիճվային, սնկային, բակտերիալ տարբեր խմբավորումներ են, ապրում են մեր աղիքային պատերին։ Հիմնականում այսօր մաշկային ցանկացած պրոբլեմ կապված է աղիների, լյարդի, ենթաստամոքսային գեղձի ոչ ճիշտ ֆունկցիոնալ վիճակի հետ։ Այնտեղ կարող են առաջինը ապրել լյամբլյաներ, ասկարիդներ, ճիճվային այլ հարուցիչներ, սնկեր, կանդիդան հատկապես, սրանք բոլորը բերում են ներքին խաթարումների, դիսբակտերիոզի։ Որն է լինում առաջին քայլը, երբ ձեզ դիմում են մաշկային տարատեսակ թարախաբշտերի առկայության դեպքում։ Առաջին հերթին իհարկե հետազոտություն և խորհրդատվություն մեր մասնագետների մոտ, կատարում ենք իրիդոսկրին հետազոտումը ներսի համար, եթե հայտնաբերվեց պարազիտար խմբեր, աղտոտվածություն, հնարավոր է դուք կատարել եք ինչ-որ բուժումներ, հակաբիոտիկների սխեմա, օգտակար բիֆիդոլակտոբակտերիաներ եք լցրել, որպեսզի դիսբակտերիոզ բուժեք, բայց միևնույն է խնդիրը լիարժեք չի լուծվել, ուրեմն ինչ-որ մի մեխանիզմ կիսատեք իրականացվել։ Նաև այսօր հնարավորություն ունենք հետազոտելու մեր մաշկի ծակոտիների չափերը, ճարպահոսության քանակը, խոնավությունը, ինֆեկցիոն հարուցիչների, մազարմատների, դեմքի մաշկի կնճիրների խորությունից սկսած, շատ հետաքրքիր սարքով, դա կոչվում է դերմատոսկոպ, որը հնարավորություն է տալիս ընդամենը կես ժամվա ընթացքում
բժշկին, մասնագետին, մաշկաբանին պարզ տեսնել ձեր մաշկի տիպը և խորուրդ տրվող բոլոր միջոցառումները, որոնք պետք է իրականացվեն, արդեն ընտրվում են ելնելով այս հետազոտություններից։ Լավ, եթե հետազոտությունները պարզում են այն, ինչ դուք խոսում եք, այո, որ խնդիրը ներքին է և այլն, ինչ քայլերից պետք է սկսել, զուգահեռ արդյոք մաշկաբանը պետք է աշխատի, թե բնականաբար խնամքը գնում է և ներսից, և արտաքինից զուգահեռաբար։ Նշեմ, որ այդ արգասիքները սխալ նյութափոխանակության ամենալայն ծակոտիներով օրգանիզմը որպես հեշտ տեղ սկսում է արտանետել։ Եթե դա դեռահասային տարիք է, դա դեմքի մաշկն է, նշեցի, մարմինը, թիկունքը և հատկապես, եթե թարախային վշտեր են, բնականաբար այստեղ գործում ենք ստաֆիլակոկի, ստրեպտակոկի, այլ ինֆեկցիոն հարուցիչների հետ, եթե մաշկային մանր եղնջացանի ձևով է լինում կամ խորացած ուգրիների, այստեղ ճարպի, վիտամինների արդեն խնդիրներ են առաջանում։ Մաշկաբանը ազդում է տեղային, աշխատում է և խորը մաքրելով ծակոտիները և կարգավորում ենք հատկապես մաշկի, ճարպի քանակը, խոնավության քանակը, փոքրացվում է ծակոտիները, որպեսզի նորից արտանետում չգնա, բայց այդ արգասիքը պետք է ինչ-որ բնական ձևով մաքրել, այլապես տոքսիկացիան կմնա արյան մեջ և կտա ավելի սուր խնդիրներ։ Օրինակ, երբ օգտագործում են հակաալերգիկ, հակահիստամինային կամ հորմոնալ ճնշող պրեպարատներ, գրեթե միշտ մաշկը կարող է որոշակի ժամանակ մաքրվել, բայց տոքսինը գնա ուրիշ օրգան, հոդեր, և կրկնվել խնդիրը որոշ ժամանակից նորից մաշկ։ Նաև կարծում եմ շատ երիտասարդ հատկապես աղջիկներ, ովքեր ամանորը մոտենում է և ուզում են օր առաջ ազատվել նմանատիպ խնդիրներից, ցանկանան օր առաջ զբաղվել այս խնդրով, ըստ այդմ ձեզ խնդրում եմ ներկայացնել նաև թե ինչ գների սահմաններում է։ Այո, այսօր տեսեք երկու հետազոտություն, որոնցից յուրաքանչյուրը 12-15 000 դրամի սահմանում է, այսօր մենք ունենք ամանորյա ակցիա, երկու հետազոտությունը 20 000 դրամ առաջարկվում է, որպեսզի կարողանան լիարժեք պատկերացում ունենալ և ներքին խնդիրների և արտաքինի մասին։ Հետո 20-օրյա կուրսերից հետո իրականացվում է կրկնակի հետազոտություն և տեսնում ենք, թե որ պրոցեդուրաները ինչ արդյունավետություն են ապահովել։ Իհարկե դուք ինքներդ զգում եք մաշկի որակական փոփոխությունները։ Գիտեք, որ մենք իրականացնում ենք կոլագենային, հակաբակտերիալ, հակակնճիռային այլ դա հրաշալի ծրագիր է ձեզ մոտ, կոլագենային ծրագիրը, ես տեղյակ եմ այդ մասին, արդյոք այն ցուցված է նաև այս դեպքում, այո։ Կոլագենը իր մեջ պարունակում է 19 ամինաթթուներ և շատ ուժեղ անտիսեպտիկ նյութեր և օգտագործելով համապատասխան մաշկի տիպին ընտրված նաև կոսմետիկ միջոցների, արդեն մասնագետն է ընտրում ինչ ծրագրով պետք է աշխատի, մեր ուլտրաձայնային և տարբեր ապարատային մեթոդներով մենք կարողանում ենք և կարգավորել արյան շրջանառությունը դեպի մաշկ, ասեցի ճարպահոսությունը նվազեցնել, ծակոտիների քանակը փոքրացնել արդեն մաքրելուց հետո և հետևողական 2-3 ամսյա ծրագիր է նշանակվում, շաբաթը 1 անգամ այդ կոլագենային պրոցեդուրայի համար։ Այսինքն կոլագենը կոսմետիկ նշանակություն է հաղորդում, թե բուժական։ Եվ կոսմետիկ էսթետիկ, ձգող, մաքրող, սնուցող, խորը շերտեր մեր քսուկը հասցնելու նպատակով, որովհետև դերմայի ավելի խորը շերտ պետք է գնա, որտեղ ճարպային գեղձի արմատն է գտնվում և այնտեղ կառավարի ֆունկցիոնալ վիճակը։ Նաև մենք հետևում ենք հորմոնալ ֆոնին։ Նշեմ, որ գիտեք, դեռահասային տարիքում է սկսվում հատկապես 12-13 տարեկանից, թե աղջիկների, թե տղաների մոտ մաշկային խնդիրները և կարող է պահպանվել մինչև 20-25 տարեկան անգամ։ Այստեղ մաշկի տիպը շատ կարևոր է, իհարկե ճարպոտ կամ կոմբինացված և ճարպային հատվածում է շատ լինում այդպիսի բորբոքային ֆոն։ Մենք միշտ հորմոնալ ֆոնն ենք կարգավորում նաև, բայց կարգավորում ենք բնական մեթոդներով։ Այսօր ունենք հետաքրքիր կապ դրանք ուրոլոգիական, հորմոնալ, բորբոքային մանրեները մաքրող բուսական պրեպարատներ են սննդային։ Որոնք իհարկե նաև զուգահեռ և ճիճվակրության մաքրման համար, որովհետև եթե կա որևէ խումբ պարազիտար, գրեթե միշտ պետք է սկսել դրանից, մաքրում ենք աղիները, կարգավորում ենք, տալիս ենք համապատասխան վիտամիններ, միկրոէլեմենտներ, այդ ցինկը, վիտամին A-ի պակասը, E-ի, դրանք բոլորը կարող են վերել թե հորմոնալ, թե մաշկային շեղումների։ Սա պետք է գրագետ իրականացնել, որովհետև հաջորդականության մոտավորապես մաշկային խնդիրը վերանում է 1.5-ից 2-3 ամսվա ընթացքում, կախված քանի տարեկան է, ինչ ձևով է, որ քանակն է մաշկի ծավալ
բալային ախտահարված, ինչ տիպի է, որովհետև այսօր կարող են նման խնդիր լինել ոչ միայն դեմքին, այլև գլխամաշկին, հատկապես ճարպոտ սեբորեայի, բշտիկների, քորի ձևով, խնամքը նույնը կլինի։ Եվ մենք ունենք նաև մեր դերմատոսկոպի հետ տրիխոսկոպ հետազոտություն, որը ուսումնասիրում է նաև գլխամաշկի բորբոքային ֆոնը։ Այո, դրանք միասին այսօր նորից ակցիայով զուգակցված կհետազոտվի, կստանան համապատասխան իրենց բուժման խորհուրդները։ Մասնագետի երևի թե դեմքի խնդիրները նաև կանրադառնան գլխամաշկին, այո։ Որովհետև ծակոտիները լայն են թե գլխամաշկում մազարմատներից և թե դեմքի վրա։ Դրա համար միշտ տղաների մոտ հատկապես դուրս է տալիս մազերի տակ գտնվող այս կրծքային հատվածը, թիկունքը, հոդերի շրջանում ընկած հատվածը։ Այդ առումով շատ կարևոր է, որ մաքրվի ամբողջ օրգանիզմը և ներսից և արտաքինից։ Շնորհակալություն Արմինե։ Հարգելի հեռուստադիտող, կենտրոնում ներդրված նոր սարքավորումը, դերմասկոպ և տրիխոսկոպ, այսպես համադրված նոր սարքավորումը, որը հնարավորություն է տալիս իհարկե պարզաբանել և ներքին խնդիրները և արտաքին։ Իհարկե այստեղ դրանք զուգակցված են, կոնկրետ այն դեպքում, որ մենք այսօր արձարծում ենք, զրուցում ենք այդ թեմայով, այնպես որ հետևեք ձեր առողջության յուրաքանչյուր փոփոխությանը և անտարբեր մի եղեք ձեր իսկ առողջության նկատմամբ։ Իսկ մենք կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Ցուցադրման հովանավոր Ալյուր Նալբանդյան։ Քո հոգատարությունը, քո նվիրվածությունը, քո մեծ սերը, քո ընտրությունը, Ալյուր Նալբանդյան, նրանց համար, ովքեր թանկ են քեզ համար։